Խնաշփոթ իրավիճակը Գյումրու թիվ 42 ավագ դպրոցում սկսվել է հունվար ամսից, երբ նորանշանակ տնօրեն Լիանա Մարդոյանը երրորդ դասարանի աշակերտների քիչ խտության պատճառով որոշել է միավորել երրորդ A դասարանը երրորդ B-ի հետ։ Պատճառը միայն աշակերտների քիչ թվականակը չէ, ասում է տնօրենը։ Ըստ նրա, այս տարի կառավարության կողմից թիվ 42 ավագ դպրոցին հատկացվող գումարը կազմել է 36 միլիոն դրամ, ինչը պակաս է նախորդ տարվանից 400,000 դրամով։ Ես կարող եմ միայն դասարանը կիսել, երբ դպրոցը շահույթ ունենա։ Այս պահին մենք շահույթ չունենք։ Եվ ֆինանսավորումն այնքան է, որ կբավարարի միայն 1/3-ի համար։ Մենք նոր բարձեցինք տնօրենից, որ դպրոցի վատ ֆինանսավորման պատճառով, ֆինանս չլինելու պատճառով դասարանները կուզեն կոմպլեքսավորեն։ Հիմի խնդրանքս այն է, դասարանները չմիավորվին, մեր ուսուցիչները վարձատրվին իրանց աշխատանքային ժամերի, աշխատած ժամերի քանակով։ Մենակ ես չէ, բոլոր ծնողներով դեմ ենք, որ երկու դասարաններ միանա իրար։ Եթե երկու դասար միանան իրար, մեր դասված չի հասնենք 34 աշակերտին։ 30 րոպեվա հասնենք, գիտելիքի պակաս կզգացվի։ Մենք կոմպլեկտավորումը ներկայացրել ենք հունվարին, մեր տարիֆիկացիան արդեն հաստատվել է, 3 եմ ես ներկայացրել։ Խորհրդինիստը ամսի 29 էր, խորհրդինիստ ենք հրավիրել, խորհրդինիստով հաստատել ենք եւ 3 մեր տարիֆիկացիան է հաստատվել։ Ըստ տնօրեն Մարդոյանի երկու դասարանների միավորման արդյունքում կունենա 1/34 հոգանոց դասարան։ Դասվարներից որևէ մեկը չի տուժի, վստահեցնում է տնօրենը։ Որևէ դասվար դուրս չի մնացել, երկուսն էլ աշխատում են դասարանի հետ, մեկը որպես մաթեմատիկայի ուսուցիչ, մյուսը որպես մայրենի։ Ապահովել եմ նաև տեխնոլոգիայի ժամերով եւ ինձ թվում է մանկավարժի դուրս մնալու խնդիր այս պահին չկա։ Աշակերտներ ավելանալու դեպքում նորից դասարանները մենք կկիսենք եւ 2/3-ով կաշխատենք։ Դա ինձ ձեռք չի տա ֆինանսապես իհարկե ֆինանսապես ձեռք չի տա, բայց երևի թե դպրոցի շահերից ելնելով կփորձենք այս 3 ամիսը այդպես աշխատել։ Համապատասխան դասաժամի վարձատրվում են իրենք։ Մեր դասվարները փոխհամաձայնության եկել են։ Դասվարները փոխհամաձայնության եկել են, ծնողները ոչ։ Դասարանների միավորման մասին ծնողներն իմացել են 2-3 օր առաջ, երբ երեխաները տուն են գնացել ու ներկայացրել ծնողներին դպրոցում կատարվող փոփոխությունների մասին։ Մենք միավորման մասին մի քանի օր առաջ ենք իմացել, երբ որ արդեն նստարանները հանել էին դասարանից, մենք այդ ժամանակ իմացանք, որ միավորման խնդիր կա։ Մենք ուղղակի ծնողներով եկանք այն հայտարարության, որ մենք ուղղակի չենք կարող թույլ տալ, որ դասարանը միանա։ Երեխան եկել է դպրոց, տեսել է իր նստարանը չկա ու արդեն որոշումը կայացվել է վերևից։ Որոշումը կայացվել է, որ դասարանները միավորվին։ 34 աշակերտով որակաբահովելը խտությունը բավական մեծ է երրորդ դասարանի աշակերտների համար։ Մի դասաժամի ընթացքում դժվար կլինի յուրաքանչյուրի հետ առանձին աշխատել։ Գիտեմ, որ շատ բարդ է 34 աշակերտի հետ աշխատելը։ Իհարկե շատ բարդ է, բայց այլ տարբերակ չունի այս պահին դպրոցը։ Ծնողների դժգոհությունը կայանում է նաև նրանում, որ դասասենյակները շատ փոքր են ու նեղլիկ, որտեղ հարմար չէ նորմալ դասապրոցես կազմակերպել։ Եթե 34 աշակերտ եղավ դասարանում, նախ նստարանները մինչև արդեն այստեղ կհասնեն, գրատախտակը չի երևա։ Դասարանների տարածությունը այնքան փոքր է, որը չի համապատասխանել նորմալ մյուս դպրոցների դասասենյակներին։ Երբ որ նստին 35 աշակերտ, աշակերտներից 2-3-ը անպայման պետք է մնան ոտքի վրա, որովհետև նստարանների քանակը չի հերիք է։ Այնուամենայնիվ, որքան էլ ծնողները դժգոհություն հայտնեն, միևնույն է, որոշումն արդեն ընդունված է ու հաստատված։ Պնդում է տնօրեն Լիանա Մարդոյանն ու նշում, որ աշակերտները մեկ դասարանում են շարունակելու հետագա ուսումնական գործընթացը, անկախ ամեն ինչից։ Էլիզա Ֆրանգուլյան, Խաչատուր Քևորքյան, Ազդարար։